Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է, մեզ մոտ Երևանում մայիսի 19-ն է, առավոտյան ժամը 10-ը, Հայաստանում մեր այս ուղիղ եթերը կարելի է դիտել Արփինետ Մալուխային հեռուստատեսությամբ, այդ հեռուստատեսության մեջ գործում է Նոյան Տապան 24 ժամյա ալիքը, Կալիֆորնիայում մեզ կարելի է դիտել այս ժամին Լոս Անջելեսի ABC, Ֆրեզնոյի Նուր, Լաս Վեգասի Armount հեռուստատեսություններով, Connect2 եւ iBox հեռուստատեսություններով, որոնք իրենց ալիքը ծրում են TV box-երի միջոցով, ինչպես նաեւ Facebook-ով եւ YouTube-ով, ինչպես միշտ կարող եք դուք միանալ եւ մեր հարցերը տալ մեր բանախոսին էկրանին երևացող ամերիկյան եւ հայկական համարներով. Այսօր մենք օգտագործենք նաեւ WhatsApp եւ Viber, որի հեռախոսահամարը դուք տեսնում եք ձեր էկրաններին հիմա։ Շտապեմ ներկայացնել մեր այսօրվա հյուրին, մենք այսօր զրուցելու ենք քաղաքագետ Ստեփան Հասալ Ջալալյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Հասան Ջալալյան, վերջերս Ալիևը առաջարկություններ ներկայացրել Հայաստանին, թե ինչ պայմաններով կարող է Հայաստանը եւ Ադրբեջանի մեջ լինել խաղաղություն։ Ես կարծում եմ, որ լրատվամիջոցները անդրադարձան այդ նյութին, ներկայացրեցին այդ առաջարկությունները, բայց ըստ էության մանրամասն քննարկում, թե այդ կետերից, այդ 5 ներկայացված կետերից յուրաքանչյուրը ինչ կբերի Հայաստանին, այդպես մանրամասն քննարկում չեղավ։ Եկեք այսօր մենք փորձենք կետ առ կետ հասկանալ, թե ինչ առաջարկություններ ներկայացրել Ադրբեջանը, ինչ է պատասխանել Հայաստանը եւ ինչ պետք է պատասխաներ Հայաստանը այս առաջարկությունների։ Համեց, շատ լավ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ այս հնարավորության հրավերի համար։ Ուրեմն ես ուզում եմ կետ առ կետ, այո, անադառնալ ներկայացված առաջարկներին, եթե սրանք կարելի առաջարկներ ձևակերպել, և տալ մասնագիտական գնահատական։ Ուրեմն, տեսեք ինչ է ասել առաջարկներից առաջինը, օրինակ։ Ես մեջբերում եմ. ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, պետական սահմանների անձեռնմխելիության և միմյանց քաղաքական անկախության փոխադարձ ճանաչում։ Այս կետի հետ տրամաբանորեն կապված է նաև մի կետ, որը ես ուզում եմ նաև մեջբերել և այսպես միասնական անադառնալ։ Կետը հետևյալն է. հայ-ադրբեջանական սահմանի սահմանագծում և սահմանազատում։ Ուրեմն տեսեք, երբ որ մենք խոսում ենք տարածքային ամբողջականության մասին, հարց է առաջանում. խոսքը որ տարածքային ամբողջականության մասին է, մասնավորապես երբ որ Ադրբեջանը ակնարկում է փաստորեն տարածքային ամբողջականություն։ Սա պարզաբանման անհրաժեշտություն ունեցող հարց է։ Ուրեմն արդյոք նկատի է առնվում խորհրդային Ադրբեջանի սահմանները, թե նկատի է առնվում Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության սահմանները, այսինքն այն պետության սահմանները, որի իրավահաջորդն է այսօր հանդիսանում Ադրբեջանի հանրապետությունը։ Ուրեմն եկեք տեսնենք, թե ինչ ունենք այստեղ։ Ավելի լավ է մեկնաբանենք նաև, թե ինչ տարբերություն կա այդ սահմանների միջև։ Շատ լավ։ Ուրեմն բանն այն է, որ 1991 թվականի օգոստոսի 30-ին Ադրբեջանի հանրապետության Գերագույն խորհուրդը ընդունել է հրճակագիր Ադրբեջանի հանրապետության պետական անկախության վերականգնման մասին, որով ինքը հայտարարել է, որ այսօրվա Ադրբեջանը հանդիսանում է 1918-ից 1920 թվականների Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իրավահաջորդը։ 1-2 ամիս անց, ավելի կոնկրետ հոկտեմբերի 18-ին նույն թվականի, նույն մարմինը, այսինքն Ադրբեջանի Գերագույն խորհուրդը, ընդունել է նաև սահմանադրական ակտ Ադրբեջանի պետական անկախության վերականգնման մասին, որի երկրորդ հոդվածով ամրագրել է հետևյալը. Ներկայիս Ադրբեջանը հանդիսանում է 1918 թվականի մայիսի 28-ին հրճակված և մինչև 1920 թվականի ապրիլի 28-ը գոյություն ունեցած Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իրավահաջորդը։ Այս իմաստով, տարածքային ամբողջականություն ասելով, մենք պետք է ուրեմն նկատի առնենք, որ այսօրվա Ադրբեջանը փաստորեն որևէ աղերս տարածքային իմաստով չունի խորհրդային Ադրբեջանի հետ։ Նա հանդիսանում է Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իրավահաջորդը։ Եվ եթե մենք պիտի քննարկենք նաև այս իմաստով քիչ առաջս մեջբերված կետերից մեկը, սահմանագծման և սահմանազատման հարցը, ապա այստեղ պետք է գործ ունենանք Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության սահմանների հետ։ Հիմա տեսնենք այստեղ ինչ իրավիճակ է։
Այս առումով եւս Ադրբեջանի վիճակը, այսպես ասեմ, մխիթարական չէ։ Ինչու? Որովհետեւ 1920 թվականի նոյեմբերի 1-ին Փարիզի խաղաղության վեհաժողովում ադրբեջանական պատվիրակության ղեկավար Ալի Մարդանբեկ Թոփչի-Բաշևը պաշտոնապես գրավոր դիմել է ազգերի լիգայի գլխավոր քարտուղար Էրիկ Դրումոնդին, խնդրելով Ադրբեջանի դեմոկրատական հանրապետությանը ընդունել ազգերի լիգայի անդամ։ Այն ժամանակ, երբ որ պետությունը ցանկացել է ձեռք բերել միջազգային ճանաչում, նա պետք է անդամակցեր ազգերի լիգային։ Ազգերի լիգայի գլխավոր քարտուղարը 1920 թվականի նոյեմբերի 24-ին հրապարակել է մի հուշագիր, մեմորանդում, որտեղ բավականին հետաքրքիր արձանագրումներ է կատարել, որից ես ուզում եմ հիմա երկու մեջբերում անել։ Ուրեմն, առադառնալով Ադրբեջանի դիմումին, գլխավոր քարտուղարը մասնավորապես տեսեք ինչ է արձանագրել։ Այս տարածքը, ես ուզում եմ մենք այստեղ ուշադրություն դարձնենք, նա Ադրբեջանին չի անվանել այս պետությունը, այլ նշել է այս տարածքը նախկինում երբեք պետություն չի եղել, այլ գտնվել է ավելի մեծ կայսրությունների կազմում՝ մոնղոլ-թաթարական, շահական պարսկաստանի, իսկ 1813 թվականից ցարական Ռուսաստանի կազմում։ Երկրորդ, Ադրբեջան անվանումը, որը ընտրվել է նոր հանրապետության համար, սա ոչ այլ ինչ է, քան հարևան պարսկական նահանգի անվանում։ Բացի սրանից, ազգերի լիգայի գլխավոր քարտուղարը դիմումը Ադրբեջանի մակագրել է ազգերի լիգայի 4-րդ և 5-րդ կոմիտեներին, սրանք մասնագիտական կոմիտեներն են, որտեղից պետք է ստացվեր եզրակացություն, որպեսզի գլխավոր ասամբլեան որոշում կայացներ։ Եվ 4-րդ ու 5-րդ կոմիտեները, քննելով հարցը, տվել են մասնագիտական բացասական եզրակացություն, մասնավորապես արձանագրելով հետևյալը, որ Ադրբեջանի իր հարևան սահմանակից պետությունների հետ ունեցած սահմանային վեճերի պատճառով մենք չկարողացանք որոշել Ադրբեջանի սահմանները, եւ Ադրբեջանի դիմումը ազգերի լիգային անդամակցելու մասին ետ է վերադարձվել։ Այսպիսով Ադրբեջանի դեմոկրատական հանրապետությունը վերացել է աշխարհի քաղաքական քարտեզից որպես պետություն, այդպես էլ չունենալով հրճակված եւ միջազգայնորեն ճանաչված սահմաններ, եւ այսօրվա Ադրբեջանը հանդիսանում է այդ պետության, այսինքն միջազգայնորեն չճանաչված պետության իրավա հաջորդը։ Դուք ճիշտ եք ասում, բայց դա եւ լավ եւ վատ կողմ ունի Ադրբեջանի համար։ Լավ կողմը այն է, որ եթե տարածքները դեռ ճանաչված չեն եղել, ապա ինքը կամայական սահմաններ կարող է գծել, օրինակ ինչպես այն ժամանակ ինքը ներկայացրել էր իր սահմանները, որտեղ Բաթումին եւս մտնում էր այսպես ադրբեջանական հանրապետության մեջ։ Ես ուզում եմ այդ իմաստով անադառնալ Արցախի պատկանելության հարցին, որովհետև կոնֆլիկտը չի ծագել 1988 թվականին, այլ կոնֆլիկտը ծագել է 1918 թվականին, ադրբեջանա-արցախյան նկատի ունեմ, եւ եթե մենք չանդրադառնանք կոնֆլիկտի ծագման պատճառներին, չուսումնասիրենք այդ պատճառները, խորապես համոզված եմ, այդ կոնֆլիկտը չի լուծվելու։ Դրա վառ ապացույցն է վերջին 30 տարիները, որ այդպես էլ կոնֆլիկտը չի լուծվում։ Շատ պարզ պատասխան ունի դա, ինչու՞։ Որովհետև բանակցողները, թե միջնորդները, թե հայկական կողմից բանակցողները, երբևէ անդրադարձ չեն կատարել կոնֆլիկտի ծագմանը։ Ի վերջո, երբ ծագեց այս կոնֆլիկտը, ինչպես ծագեց, ինչ հանգամանքներում։ Հիմա նշած է ժամանակահատվածում 1918-ից 1920 թվականներին, ինչ է եղել Արցախում ընդհանրապես։ Արցախում եղել է իշխանություն, Արցախի ժողովրդական կառավարություն իր նախարարներով, իր պատգամավորներով։ Ովքեր էին այդ պատգամավորները? Այդ պատգամավորները Արցախահայության յուրաքանչյուր գյուղից, համայնքից ընտրված ներկայացուցիչներն էին, որոնք գումարել են 1918-ից 20 թվականներին Շուշիում թվով 10 համագումարներ, եւ իրենց ուղիղ աներկբա կարծիքն են հայտնել, որ Արցախը երբեք չի եղել Ադրբեջանի կազմում, երբևէ որևէ ժամանակահատվածում, եւ երբեք չի լինելու։ Այսինքն, այս իմաստով Ադրբեջանը որևէ նրա հավակնությունները իրավական առումով խոցելի են վերին աստիճանի, եւ որևէ, այսպես ասեմ, հիմք հիմնավորում չունեն։ Արցախահայության ընդունած այդ 10 համագումարների որոշումները այսօր պահպանում են իրենց ուժը եւ չեղյալ չեն հայտարարել որևէ մեկի կողմից։ Տեսեք, դուք Արցախի հարցը նշեցիք, բայց նույն կերպ ես, երբ որ նշում էի Բաթումի մասին խոսում է, ես կատակ չէի անում, չէ՞ որ իրենց ներկայացած սահմանի մեջ Բաթումը եւս մտնում էր Ադրբեջանի մեջ։ Հիմա ինչպես հասկանալ, ինչու այդ տարածքի այդ մասում կոնֆլիկտ կարծես թե չկա սահմանային, իսկ Արցախի հարցը մնաց որպես այդպիսին կոնֆլիկտային չլուծված եւ այլն, չնայած Արցախը ավելի քան իրավունքներ ուներ այդ ինքնորոշվելու եւ
իր կամքը արտահայտելու, թե որ պետության կազմում է ուզում լինել։ Գիտեք, ես ուզում եմ ուրեմն վերադառնալ այդ 5 կետերին, բայց կարճ կարող եմ ասել, որ դա կարող է պայմանավորված լինել Վրաստանի հետ ունեցած ինչ-ինչ պայմանավորվածությունների արդյունքում, որի մասին մենք տեղեկություն չունենք ուղղակի վերջին հաշվով, հնարավոր է, որ այդպիսի պայմանավորվածություն լինի վրաց պետության հետ, վրացական պետության հետ, Ադրբեջան օրինակ, եւ իր հարցերը կարգավորված լինի այդ իմաստով, բայց Արցախի մասով խնդիրը մինչև օրս չի կարգավորվել եւ կրկնում եմ, կոնֆլիկտը ունի արդեն 104 տարվա պատմություն, բայց ուզում եմ վերադառնալ այդ մեր այսօրվա ուրեմն քննարկման թեման եւ մենք առաջին ճյուղով գնացինք, երբ դուք ասացի, եթե դա վերաբերվում է Ադրբեջանի Հանրապետությանը, իսկ եթե դա վերաբերվում է խորհրդային Ադրբեջանի, այստեղ ընդհանրապես իրավիճակը շատ լավ, հիմա ես ներկայացնեմ խորհրդային Ադրբեջանի մասը, ուրեմն ինչպես է պատահել, երբ որ Արցախը ինքնավարության կարգավիճակով հայտնվել է խորհրդային Ադրբեջանի կազմում եւ այլն, այսինքն խորհրդային շրջանի իրողությունները ներկայացնենք, ուրեմն 1920 թվականի նոյեմբերի 29-ին Հայաստանում հաստատվում են խորհրդային կարգեր։ Այս արդիվ Ադրբեջանի հեղկոմի նախագահ Նարիման Նարիմանովը շնորհավորական ուղերձ է հղում խորհրդային Հայաստանի ղեկավարությանը, ժողովրդին, եւ հայտնում է հետեւյալը, որ այսուհետ վերացած են բոլոր տեսակի տարածքային վեճերը, կոնֆլիկտները եւ այլն Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, եւ Լեռնային Ղարաբաղը, Զանգեզուրը եւ Նախիջևանը հայտարարվում են խորհրդային Հայաստանի անբաժանելի մասը։ Ես ասում եմ, ուզում եմ ձեզ տեղեկացնել խորհրդային Ադրբեջանի տվյալ որոշման մասին։ Այդ որոշումը հրապարակվել է այդ փաստաթուղթը ժամանակի պաշտոնական մամուլում, նաև Երևանում, եւ սա հիմք ընդունելով, այո, սա հիմք ընդունելով այն ժամանակ խորհրդային Հայաստանի ժողովրդական կոմիսարների խորհրդի նախագահ Ալեքսանդր Միասնիկյանը 1921 թվականի հունիսի 12-ին ընդունում է դեկրետ, որով հայտարարում է, որ այս հաշվի առնելով Ադրբեջանի, այսպես գրավոր մոտեցում դիրքորոշումը եւ նաեւ խորհրդային Ադրբեջանի հետ ունեցած համաձայնությունը, այսօրվանից հայտարարվում է, որ Լեռնային Ղարաբաղը հանդիսանում է խորհրդային Հայաստանի անբաժանելի մասը։ Եվ թվում է, թե սրանից հետո հարցը փակված է։ Երկու երկրները ունեին տարածքային վեճ, եւ միմյանց միջև լուծեցին այդ տարածքային վեճը, եւ դա ստացավ նաեւ իրավական ամրագրում, որը շատ ավելի կարեւոր է։ Բայց հետագա իրադարձությունները ցույց տվեցին, որ դա ամենևին էլ այդպես չէր։ Բանն այն է, որ 1921 թվականին հունիսի 27-ին ուրեմն խորհրդային Ռուսաստանի կոմունիստական կուսակցության կենտրոնական կոմիտեի Կովկասյան բյուրոյի նախագահության նիստը ընդունել է մի տարօրինակ որոշում, իմ գնահատմամբ տարօրինակ։ Առաջիկայում հրավիրել Կովկասյան բյուրոյի արտահերթ պլենում Անդրկովկասյան երկրների սահմանների հարցով։ Եվ բառացիորեն այդ որոշումից մեկ շաբաթ անց, այսինքն հուլիսի 4-ին, Թիֆլիսում հրավիրվում է Կովկասյան բյուրոյի նիստ, որտեղ բացի բյուրոյի 8 անդամներից ներկա է եղել նաև խորհրդային Ռուսաստանի կոմունիստական կուսակցության կենտրոնական կոմիտեի անդամ Յոսիֆ Ստալինը։ Իշարես բազմաթիվ հարցերի քննարկվել է նաև Արցախի պատկանելության հարցը։ Հիշեցնում եմ, որ այդ հարցը արդեն լուծված էր, բայց այնուամենայնիվ այդ հարցը դրվել է քննարկման, իբրև չլուծված հարց։ Եվ քննարկման ու քվեարկության արդյունքում որոշվել է, որ Արցախը պետք է կցել, մցնել խորհրդային Հայաստանի կազմի մեջ։ Եվ այդպեսի որոշում էլ ընդունվել է։ Այսօր կան դրա հրապարակված արձանագրությունները, բնօրինակները, եւ վերջերս այդ փաստաթղթերը ընդհանրապես ես հրապարակել եմ իմ երալեզու մենագրության մեջ։ Սակայն բոլորիս համար մինչ օրս առեղծված մնացած, այսպես ասեմ, պայմաններում հուլիսի 5-ին 1921 թվականի, այսինքն հաջորդ իսկ օրը, առանց քննարկման եւ քվեարկության պարզապես որոշվել է, հաշվի առնելով Ղարաբաղի տնտեսական կապվածությունը խորհրդային Ադրբեջանի հետ, Լեռնային Ղարաբաղը մցնել խորհրդային Ադրբեջանի կազմի մեջ ինքնավարության, այսպես լայն կարգավիճակով, քաղաք Շուշի վարչական կենտրոնով։ Երկրորդ կետ՝ հանձնարարել խորհրդային Ադրբեջանին ձևավորել Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի քարտեզը, սահմանները եւ ներկայացնել Կովկասյան բյուրոյի հաստատմանը։ Ինչը տեղի ունենում սրանից հետո։ Խորհրդային Ադրբեջանի ղեկավարությունը այս հարցը ձգձգում է 2 տարի։ Չի ձևավորում մարզի քարտեզը,
Լեռնային Ղարաբաղի։ Եվ ինչեւ որ Մոսկվայից, կենտրոնական իշխանությունից գրավոր ճնշումներ չի ստանում, նա որևէ քայլ չի ձեռնարկում։ Եվ վերջապես 1923 թվականի հուլիսի 7-ին Խորհրդային Ադրբեջանի կենտրոնական գործադիր կոմիտեն ընդունում է դեկրետ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մարզը ձևավորելու մասին։ Եվ այդտեղ ձևավորում է նաև քարտեզը, բայց տեսեք թե ինչ են անում այդ քարտեզը այդ սահմանների ձևավորման հետ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի։ Ուրեմն աշխարհագրորեն եւ պատմականորեն Լեռնային Ղարաբաղ համարվող Շահումյանի, Քարվաճարի, Ակնայի, Քաշաթաղի, Կովսականի, Քաշունիքի, Ջրականի, Վարանդայի տարածքները դուրս են թողում եւ ինքնավարությունը տարածում են ամբողջ Լեռնային Ղարաբաղ տարածքային, այսպես ասած, միավորի մի փոքր մասի վրա միայն։ Եվ այդ բոլոր տարածքները դուրս են թողնում արհեստականորեն։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը վերջնականապես Խորհրդային Հայաստանից, Մայր Հայաստանից կտրելու նպատակով Խորհրդային Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի միջև գտնվող տարածքում արհեստականորեն ձևավորվում է Կարմիր Քուրդիստան քրդական գավառը։ Այդ նույն դեկրետով 6 տարի անց 1929 թվականի ապրիլի 8-ին Խորհրդային Ադրբեջանի ղեկավարությունը լուծարում է Կարմիր Քուրդիստանը եւ այդ տարածքում ձևավորում է Խորհրդային Ադրբեջանի 3 վարչատարածքային միավորները։ Որոնք էին այդ միավորները։ Իրենց լեզվով պիտի ասեմ, ես առհասարակ իրենց լեզուն չեմ օգտագործում, բայց տվյալ պարագայում այդպես է արձանագրված քարտեզում եւ այլն։ Քալբաջարի, Լաչինի եւ Կուբատլուի։ Եվ այսպիսով Լեռնային Ղարաբաղը ինքնավարության կարգավիճակով կտրվում է Մայր Հայաստանից եւ հայտնվում իրեն օտար, իրեն ոչ հարազատ, բոլոր առումներով ոչ հարազատ մի միջավայրում։ Եվ դա տևում է մոտավորապես 70 տարի։ Այստեղ մի հարց եմ ուզում տալ, որը ոչ պետք է անպայման մեկնաբանել, որովհետև իրոք թույլ մեկնաբանված է։ Ինչպես էր բնակեցված Արցախը եւ ինչպես էր բնակեցված, ինչպես էին բնակեցված հատկապես այն շրջանները, որոնք դուք քիչ առաջ նշեցիք։ Արցախը եւ այդ շրջաններում բնակչության մեծամասնությունը մարդահամարի տվյալներ կան, կարծեմ թե 29 թվականի, ես հիմա լավ չեմ թվականը հիշում, մեծամասնությունը հայեր էին կազմում։ Այսինքն ոչ միայն այդ գծված մարզի մեջ, ինքնավար մարզի մեջ, այլև նաեւ այդ մյուս տարածքներ մեծամասնությունը հայեր է։ Դա պետք է անպայմանել գծել, որովհետև թվում է, թե այդտեղ այդ մարզերը ինչ որ հայկական չեն կամ հայեր չեն ապրել։ Ուրեմն կրկնում եմ, մարդահամարի տվյալներ կան, որոնք վկայում են, որ այդ ժամանակահատվածում այդտեղ բնակվել են հայեր, անշուշտ եղել են նաև այլ փոքրամասնություններ ազգային, մասնավորապես թաթարներ, հրեաներ, ռուսներ, հույներ, բայց քրդեր հարցական նշան։ Այո, այո, քրդեր, այո, մասնավորապես Քարվաճարի հատվածում։ Եվ այդ քրդերն էլ ասեմ թե դա որտեղից են ընդհանրապես դրանք հայտնվել։ Ուրեմն 1790-ական թվականներին Իբրահիմ անունով մի խան, որը իր ծագումով սերում էր թուրքական բահմանլի ցեղից, տեղափոխում է Պարսկաստանից եւ Վրաստանից քրդական, այսպես հոտ զանգվածներ եւ բնակեցնում Քարվաճարում, Քաշաթաղում։ Տեսեք, սրանք ինչ նպատակ են ունեցել, հերրահար նպատակ, եւ այդպիսով կտրել են դա, փորձելով կտրել, այսինքն այն ժամանակվանից դեռևս, ուրեմն ուշ միջնադարից սկսած, Մայր Հայաստանից Արցախը։ Եվ ցավալիորեն պետք է ասել, որ Խորհրդային Ադրբեջանի ղեկավարությունը այդ իմաստով որոշակի չափով նրանց հաջողվել է հնցընդունել այդ որոշումը, դեկրետը եւ այլն։ Ինք կրկնում եմ, վերադառնալով ձեր հարցադրմանը, հայ ժողովուրդը նշած հատվածներում կազմել է մեծամասնություն։ Սիրելի բարեկամներ, մենք շարունակում ենք մեր զրույցը քաղաքագետ Ստեփան Հասան Ջալալյանի հետ։ Պարոն Հասան Ջալալյան, մենք առաջին եւ չորրորդ կետը այդ առաջարկությունների ադրբեջանական կարծես թե քննարկեցինք նախորդ հատվածում։ Եկեք կանրադառնանք մյուս կետերին։ Շատ լավ, ես չորրորդ կետի մասով մի լրացում անեմ եւ շարունակեմ անդառնալ։ Ուրեմն խոսքս մասնարարպես ուզում եմ շարադրել սահմանագծման եւ սահմանազատման առնչությամբ։ Ես էստեղ ուզում եմ մեջ բերել եւ հիշատակել մեր ռազմավարական դաշնակցի
Արտաքին գործերի նախարարի, նկատի ունեմ Ռուսաստանի Դաշնության նախարարի եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսքը այս առնչությամբ. Ուրեմն 2022 թվականի հունվարի 14-ին Մամլոասուլիսում Ռուսաստանի Դաշնության Արտաքին գործերի նախարարը անդառնալով Հայաստանի եւ Ադրբեջանի միջև դելիմիտացիայի եւ դեմարկացիայի հարցին շատ կարեւոր արձանագրում է արել եւ ես ափսոսում եմ որ Հայաստանի վարչակազմը այս արձանագրումը չի հենվում սրա վրա եւ չի հիշատակում այս արձանագրումը ուրեմն ասել է հետեւյալը որ մենք կողմ ենք եւ շահագրգիռ ենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանագծման եւ սահմանազատման խնդրի կարգավորմամբ բայց դա չպետք է վերաբերվի եւ չի կարող վերաբերվել Ղարաբաղյան տարածաշրջանին եւ այդ կոնֆլիկտի կարգավորմանը սա վերին աստիճանի կարեւոր արձանագրում եմ համարում ինչու կարեւոր որովհետեւ դուք տեսնում եք այս առաջարկությունները որոնք իրենց այսպես ասեմ բովանդակությանը ցանոթանում ես առաջին հայացքից այստեղ Արցախի մասին որևէ հիշատակում չկա բայց սրանք տողատակերում երբ որ այսպես ուսումնասիրում ես տեսնում ես որ սա ամբողջությամբ վերաբերվում է հենց Արցախին ինչն է այստեղ հիշատակվում այստեղ հիշատակվում է որ Հայաստանը պետք է ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Արցախն էլ հետը որ պետք է պատկանի Ադրբեջանին Ադրբեջանի նպատակը, թաքնված նպատակը, այսպես ասեմ, սա է։ Եվ այստեղ շատ կարևոր է այս առնչությամբ Ռուսաստանի Դաշնության Արտաքին գործերի նախարարի արձանագրումը։ Մյուսը 2020 թվականի հունվարի նոյեմբերի ներողություն 17-ին Ռուսաստանի Դաշնության նախագահը ծավալուն հարցազրույց է տվել, որը ամբողջությամբ վերաբերվել է Ադրբեջան-Արցախյան հակամարտությանը, պատերազմին, հետպատերազմյան իրավիճակին եւ այլն։ Եվ ասել հետեւյալը. Ղարաբաղի վերջնական կարգավիճակը կարգավորված չէ։ 1. Մենք պայմանավորվել ենք պահպանել ստատուս քվոն, ներկա իրավիճակը, թե ինչ կլինի հետո, դա կորոշեն ապագա ղեկավարները կամ այս գործընթացի ապագա մասնակիցները։ Ես գրեթե բարացիորեն մեջբերեցի։ Հիմա սա ինչ կարող է նշանակել։ Ռուսական կողմի համար փաստորեն սա նշանակում է հետևյալ երկու արձանագրում մենք այստեղից կարող ենք դուրս բերել։ Առաջին՝ Ռուսաստանի համար Եվ ոչ միայն Ռուսաստանի համար, ճիշտ ասած, ես կուզենամ ավելի լայն, այսպես սպեկտրով նայենք, առնվազն ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների շրջանակներում, այսինքն Ռուսաստան, Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ, կոնֆլիկտը մնում է չկարգավորված։ Եվ երկրորդ, Արցախի կարգավիճակի հարցը դեռևս լուծված չէ։ Սա կարևոր շեշտադրում է ինչ իմաստով։ Ադրբեջանի սուլթանը, օկուպանտ Ադրբեջանի սուլթանը, ամենահարմար ու անհարմար առիթներով պատերազմից հետո տևապես հայտարարել եւ հայտարարում է, որ Ադրբեջան-Արցախյան կոնֆլիկտը լուծվել է։ Այլևս դրա հարցով անհրաժեշտություն չկա, որ Մինսկի խումբը զբաղվի եւ այլն։ Հիմա այս հակամարտության կարգավորման մեջ ներգրավված համաշխարհային քաղաքականության մեջ քաղաքական եղանակ ստեղծող պետությունները կարծում են, որ դա այդպես չէ։ Եվ մենք պետք է պնդենք սրա վրա, այո։ Արցախի կարգավիճակի հարցը չի լուծվել եւ կոնֆլիկտը ընդհանուր առմամբ լուծված չէ։ Եվ եթե նույնիսկ տեղի ունենա դելիմիտացիա եւ դեմարկացիա, դա որևէ պարագայում չի կարող եւ չպետք է վերաբերվի Արցախին։ Եթե մենք մոտենանք հարցին այդպես, ապա տրամաբանորեն ստացվում է, որ այդ դեմարկացիան եւ դելիմիտացիան պիտի վերաբերվի Հայաստանի եւ Ադրբեջանի Հայաստանի հյուսիսային մասում Ադրբեջանի սահմանին։ Որևէտեւ այդ մնացած սահմանը սկսած ուրեմն Սևանից Քարվաճարի շրջանի եւ միջև Մեղրի այդ ամբողջը սահմանը Արցախի հետ։ Ու եթե Արցախի հարցը կարգավորված չէ, ապա այդ հատվածի դելիմիտացիայի մասին փաստորեն դուրս է գալիս ռուսներն էլ դրա մասին չեն խոսում, այլ խոսում են այն հյուսիսի շրջանի մասին։ Գիտեք, այո, դուք ճիշտ եք, բայց քանի որ տվյալ պարագայում Ռուսաստանը ներգրավված է եւ մասնարարպես իր խաղապահ զորախմբով գտնվում է Արցախում, ես կարծում եմ հենց ռուսների խոսքը այս տրամաբանության կամ այս լույսի ներքո պիտի հասկանա։ Այսինքն լղիմի այն հատվածի, որը պատերազմից հետո մնացել է Հայաստանի ուրեմն կամ հայկական հայերը դուրս չեն եկել այդ սահմանից, այո՞։ Պատերազմի որ պատերազմը նկատի ունեք դուք 44 օրյա դժվար է ասել դա Հայաստանից է կախված թե ինքը որը քննարկման առարկա կդարձնի դա հասկանում չէ այսինքն ստացվում է այսպես եթե մենք չնենգափոխենք միտում նավուր Արցախ հասկացությունը
լղիմ հասկացության հետ, այլ Արցախ հասկացությունը օգտագործենք իսկական իմաստով, որը իր մեջ ներառում է նաև այդ մնացած շրջանները, ապա դելիմիտացիան կարող է վերաբերվել միայն Հայաստանի Տաուշի մարզին։ Այո, այո։ Դրա մասին կամ Գեղարքունիքի մարզի այնտեղ մի հյուսային հատված։ Մի որոշակի փոքր հատված, այո։ Այո։ Մնացած հատվածը դա Արցախյան հակամարտության հետ կապված հատված է, որը ինչպես դուք եք պնդում, դեռ լուծված չէ եւ բնականաբար չլուծված պարագայում այդտեղ դելիմիտացիա չլինել չի կարող, եւ դուք կարծում եք, որ ռուսները իրոք դա նկատի ունեին, երբ որ ասում են։ Ես ամենայն դեպս կարծում եմ, որ այսպես ասած իրենց պարզ մեջբերումները հաշվի առնելով, ես կարծում եմ, որ նկատի ունեն հենց Ադրբեջան-Արցախյան կոնֆլիկտին, բայց թե ինչ տարածքի նկատի ունեն, այ շատ կարևոր հարց է, որ տարածքի մասին է խոսքը, լղիմի տարածքի մասին է խոսքը, թե այն ավելի մեծ սահմաններով տարածքի մասին է խոսքը, որ մենք բոլորս պատկերացնում, չնայած ոչ բոլորս ենք պատկերացնում, որովհետև ճիշտ ասած այս իմաստով, հիմա այս հարցին վերաբերելի իմաստով, ասեմ, որ վերջերս 1-2 օր առաջ իշխող խորհրդանական մեծամասնության պատգամավորներից մեկը ասում էր, որ ինչ է, դուք կարծում եք, որ ասում եք Ղարաբաղ, ընդ որում օգտագործելով Ղարաբաղ անունը, ոչ թե հայկական Արցախ, նորից թուրքական ադրբեջանական անուններ օգտագործելով, Ջաբրայիլ, Կուբատլուն եւ այլն, դրանք Արցախ են, դրանք Արցախ չեն ըստ իրեն եւ ըստ իրենց, եւ ասում են, որ Արցախը կամ Ղարաբաղը սահմանափակված է եղել 4500 քառակուսի կիլոմետրի սահմաններում։ Ես հիմա իմ նորից չկրկնելու համար քիչ առաջ ասվածս, թե ինչպես է լղիմը ձևավորվել, խոսքս նաև այդ մարդկանց էր ուղղված։ Այո, նախ Ջաբրայիլ չէ, ջրական է, վերջի վերջո ես կոչ եմ անում բոլորին, թե զանգվածային լրատվության միջոցներին եւ պետական պաշտոնյաներին, մեր հայրենակիցներին, օգտագործել միայն եւ բացառապես միայն հայկական անուններ։ Հիմա բավականաչափ թեմաներ կան զրուցելու, բայց մեր ժամանակը խնայելու համար ես ուզում եմ անադառնալ հաջորդ կետին։ Շարունակենք։ Ուրեմն հաջորդ կետը հետևյալն է. պետությունների միմյանց նկատմամբ տարածքային պահանջների բացակայության եւ ապագայում նման պահանջներ չներկայացնելու իրավական պարտավորության փոխադարձ հաստատում։ Ես այստեղ ուզում եմ նշել հետևյալը. Նախ այս կետը ունի պարզաբանման անհրաժեշտություն։ Այսինքն իրավական պարտավորության փոխադարձ հաստատում, սա ինչ ենք մենք հասկանում։ Եթե այստեղ նկատի է առնվում, որ Հայաստանի անունից որևէ առանձին պաշտոնյա կարող է ստորագրել ինչ որ մի թուղթ, փաստաթուղթ, պայմանագիր կլինի, ինչպես որ կուզեք անվանեք, եւ դրանով հարցը կարող է լուծվել, ապա սա կարող է, սա այս փաստաթուղթը չի ունենալու իրավական ուժ։ Եվ ինչպես որ նաեւ ինչ որ իմաստով Երակոմ հայտարարությունը, որը ստորագրվեց 20 թվականի նոյեմբերի 9-ին, միջազգային պայմանագրերի իրավունքի մասին հրճակագրով եւ միջազգային պայմանագրերի մասին օրենքի համաձայն Հայաստանի Հանրապետության, այդ հայտարարությունը, որը ստորագրվեց, դա համարվում է միջազգային պայմանագիր, եւ դա պետք է վավերացման գործընթաց անցներ, օրինակ Հայաստանի Հանրապետությունում, բայց դա տեղի չունեցավ, եւ հիմա այս իմաստով այստեղ արդեն պետք է իրենց խոսքը ասեն իրավաբանները, տա աստված, որ մենք ունենանք ազգային պետական շահերը սպասարկող վարչակազմ, կարծում եմ այս հարցը պետք է դարձնել քննարկման առարկա։ Մենք կարող ենք վիճարկել սա, թե չենք կարող վիճարկել, խոսքս 20 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության մասին է։ Բայց հիմա վերադառնամ այս ձևակերպմանը։ Ուրեմն առանձին մի պաշտոնյա ստորագրելով փոխադարձ տարածքային հավակնություններ չունենալու մասին փաստաթուղթ, սա չի կարող լինել, կրկնում եմ, օրինական։ Ինչու՞։ Որովհետև 1969 թվականի մայիսի 23-ին Վիեննայում Միավորած ազգերի կազմակերպությունը ընդունել է միջազգային պայմանագրերի իրավունքի մասին կոնվենցիա, իսկ Հայաստանի Հանրապետությունը մեր երկրում գործում է միջազգային պայմանագրերի մասին օրենք, որտեղ ամրագրված է, որ ստորագրված միջազգային փաստաթուղթը, պայմանագիրը, ինչպես որ կուզենք, պետք է անցնի վավերացման գործընթաց։ Այսինքն երկրի խորհրդարանը, տվյալ պարագայում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, պետք է իր, այսպես ասեմ, կնիքը դնի այդ փաստաթղթի վրա։ Երկրորդ, եթե հաշվի է առնվում, որ Նիկոլ Փաշինյանի քաղաքական մեծամասնությունը այսօր պարլամենտում առկա, կարող է հլու հնազանդ կատարել Նիկոլ Փաշինյանի հրահանգը եւ վավերացնել այդ պայմանագիրը, ապա ես այստեղ կոչ կանեմ, որ ողջ հայությունը մոբիլիզացնի իր ուժերը,
բնակվող Արցախի հանրապետությունում, Հայաստանի հանրապետությունում, Սփյուռքում ձախողելու, տապալելու, թույլ չտալու վավերացման նման գործընթաց, որովհետև եթե դա տեղի ունեցավ, դա մեզ համար հայ ժողովրդի ազգային պետական շահերի սպասարկման տեսանկյունից ունենալու է անդառնալի եւ անուղղելի թերևս հետևանքներ։ Հաջորդ կետը, որին ուզում եմ անդառնալ, հետևյալն է. Զերծ մնալ միջպետական հարաբերություններում միմյանց անվտանգությանը սպառնալուց, քաղաքական անկախության եւ տարածքային ամբողջականության դեմ սպառնալիքներ եւ ուժ կիրառելուց եւ ՄԱԿ-ի կանադրության նպատակներին անհամապատասխան քայլերից։ Ուրեմն տեսեք, օկուպանտ Ադրբեջանը որքան է լկտիացել, որ այսպիսի ձևակերպում է ներկայացրել Հայաստանին։ Ինչու եմ հիմա այս որակումը օգտագործում։ Ուրեմն մի պետություն, եթե կարելի է դրան պետություն անվանել, կոպտորեն խախտելով ՄԱԿ-ի կանոնադրության, Հելսինկյան եզրափակիչ ակտի եւ այլ միջազգային փաստաթղթերի պահանջները, պատերազմ է սանձազերծել Արցախի հանրապետության դեմ եւ դրանից օկուպացրել է Արցախի հանրապետության սահմանադրորեն ամրագրված տարածքները, եւ այդքանից հետո խոսում է միմյանց տարածքների նկատմամբ սպառնալիքներ եւ ուժ չկիրառելու մասին։ Հիմա ես շատ հասցեական կխոսեմ փաստաթղթերի իմաստով։ Ուրեմն միավորված ազգերի կազմակերպության առաջին հոդվածն ասում է, որ վեճերը պետք է լուծել միջազգային իրավունքի սկզբունքների համաձայն եւ միայն խաղաղ եղանակներով։ Ադրբեջանը, որպես ՄԱԿ-ի անդամ պետություն եւ ստորագրած այս փաստաթուղթը, կոպտորեն խախտել է այս փաստաթղթի պահանջը։ Վեճը, Հայաստանի եւ ուրեմն Ադրբեջան-Արցախյան այս կոնֆլիկտը, նա լուծել է ուժով, չակերտավոր լուծելով, անշուշտ լուծել ասելով, բռնի եղանակով փաստորեն։ Երկրորդ փաստաթուղթը, Հելսինկյան եզրափակիչ ակտի երկրորդ եւ հինգերորդ սկզբունքները նույնպես Ադրբեջանը կոպտորեն խախտել է։ Ինչ են ասում այդ սկզբունքները։ Ուրեմն ուժ կամ ուժի սպառնալիք չկիրառելու մասին են եւ վեճերի խաղաղ կարգավորման մասին են։ Երկու սկզբունքներն էլ Ադրբեջանը կոպտորեն խախտել է։ Այս առնչությամբ ես նաեւ ուզում եմ հիշատակել Շուշիի հռչակագիրը, որը ստորագրվեց 2021 թվականի հունիսի 15-ին։ Ինչ առնչություն ունի Շուշիի հռչակագիրը մեր կողմից քննարկվող հարցադրումների հետ։ Բանն այն է, որ միջազգային փաստաթղթերով սահմանված է, որ միջազգային փաստաթղթերին մասնակից, ես հիմա կհիշատակեմ, թե խոսքս որ փաստաթղթերի մասին է, պետությունները չեն ապահովելու իրենց անվտանգությունը ի հաշիվ այլ պետությունների անվտանգության։ Շուշիի հռչակագիրը իր ամբողջ տրամաբանությամբ եւ բովանդակությամբ դա ռազմաքաղաքական դաշինք է, որը կնքվել է օկուպանտ Ադրբեջանի եւ իր հովանավորյալ Թուրքիայի միջեւ, եւ իր այսպես սուր ծայրով ուղղված է հայկական զույգ հանրապետությունների եւ հայ ժողովրդի դեմ։ Այնտեղ նույնիսկ հիշատակում կա, որ երկու պետությունները, պետք է Թուրքիան եւ նկատի ունեմ Ադրբեջանը, համատեղ գործեն ընդդեմ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման։ Հիմա որ փաստաթղթերն է այս իմաստով խախտել, այսինքն Շուշիի հռչակագրով, ուրեմն Ադրբեջանը ապահովել է իր անվտանգությունը ի հաշիվ Արցախի եւ ի հաշիվ Հայաստանի Հանրապետության անվտանգության։ Իսկ այդ մասին վկայում են հետեւյալ փաստաթղթերը։ Ուրեմն 1999 թվականին նոյեմբերի 19-ին Ստամբուլում ընդունվել է ԵԱՀԿ անվտանգության խարտիան։ Իսկ 2010 թվականի հոկտեմբերի 3-ին Աստանայում ընդունվել է Աստանայի հռչակագիրը, որին էլ միացել է երկու փաստաթղթերին եւ Ադրբեջանը եւ Թուրքիան։ Եվ այնտեղ արձանագրված է իմ նշածս, ուրեմն պնդումը, որ պետությունները ձեռնպահ են մնում այլ պետությունների, ընդ որում այս փաստաթղթերին միացել է նաեւ Հայաստանը, այլ պետությունների հաշվին իրենց անվտանգությունը ապահովելու։ Իսկ Շուշիի հռչակագիրը ուղղակի այսպես բաց տեքստով խոսում է այն մասին, որ սրանով Ադրբեջանը ամրապնդել է իր անվտանգությունը ի հաշիվ Հայաստանի եւ ի հաշիվ Արցախի հանրապետության անվտանգության։ Հաջորդ կետը, որին ես ի վերջո այս կետերը կարծեք թե մենք բոլորին անադարձանք, մյուս կետը դա հետեւյալն է, այո, վերջինը՝ տրանսպորտային հաղորդակցությունների բացում, այլ համապատասխան հաղորդակցությունների հաստատում եւ փոխադարձ հետաքրություն ներկայացնող ոլորտներում համագործակցություն։ Տեսեք, ուրեմն հաղորդակցությունների բացման մասին են, չէ՞, խոսում։ Տնտեսական որոշակի շփումների մասին են խոսում։ Նախ ես այստեղ այս հարցում խիստ թերահավատեմ, վերին աստիճանի թերահավատեմ, հաշվի առնելով պատմական, այսպես, նախընթաց փորձը։
Պատմական ասելով ես այսպես վաղ պատմությունը նկատի չունեմ, որովհետև պատմության խորքերում երբևէ գոյություն չի ունեցել Ադրբեջան պետությունը, այլ այդ պետության մասին մենք կարող ենք խոսել 1918 թվականից սկսած։ Այդ երկրի հետ որևէ պարագայում հնարավոր չի լինելու, խոսքս Հայաստանի, Ադրբեջանի եւ այդ այսպես ասեմ տրամաբանության մեջ նաեւ Արցախի փոխհարաբերությունը առևտրատնտեսական կապեր կլինեն եւ այլն։ Տեսեք, հասարակ մի օրինակ ձեզ բերեմ, հա։ Ուրեմն արդեն քանի օր է, ну 10 օր է արդեն կարծեմ թե նույնիսկ ավելին, գազատարն են Արցախ մտնող գազատարը, Հայաստանից Արցախ մտնող գազատարը, նրանք ուղղակի վնասել են եւ Արցախահայությունը զրկված է էլեմենտար, այսպես ասած, կենցաղային պայմաններից։ Հիմա եթե նրանք այս հարցում նույնիսկ չեն դրսևորում մարդասիրություն, այսպես ասեմ, հանդուրժողականություն, սոլիդարություն, ընդհանրապես ինչ հարաբերության մասին է դրան իրենց հետ, ես խորապես համոզված եմ, որ Ադրբեջան կոչվող պետական կազմավորման կամ արհեստական պետական կազմավորման, եթե կարելի է այսպես ձևակերպել, եւ Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության ժողովուրդների համատեղ գոյակցությունը ուղղակի հնարավոր չէ։ Չի ստացվում, չի ստացվել պատմական նախընթաց փորձն է ցույց տվել։ Ես Արցախի օրինակ մասով օրինակ բերեմ։ Խորհրդային 70 տարիները, որ Արցախը գտնվել է ինքնավարության կարգավիճակով, խորհրդային, ես ընդգծում եմ խորհրդային Ադրբեջանի, եւ ոչ թե Ադրբեջանի պարզապես, խորհրդային Ադրբեջանի կազմում, դրանք եղել են մակարման եւ գոյատևման տարիներ Արցախահայության համար։ Ինչու՞։ Ուրեմն հանրային կյանքի գրեթե բոլոր ոլորտներում խորհրդային Ադրբեջանի ղեկավարությունը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը պահել է թեր զարգացած վիճակում։ Ենթակառուցվածքներ, օրինակ ճանապարհներ, անմխիթար վիճակ, կրթություն, առողջապահություն, սոցիալական ապահովություն, բոլոր ոլորտներում, այսինքն չի ստացվել, իրենց հետ չի ստացվել։ Հիմա այսպես իջնենք ժողովրդի փոխհարաբերությունների մակարդակ։ Ընդ որում այստեղ ես պիտի հիշատակեմ Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսքը 20 թվականին քիչ առաջ ըստ մեջ բերված հարցազրույցից, որ ասել էր, թե մենք կսպասենք այնքան ժամանակ, մինչև որ ադրբեջանցիների եւ հայերի միջև կենցաղային մակարդակում շփումներ տեղի կունենան եւ նոր մենք կարող ենք հետագայում անդրադառնալ Արցախի կարգավիճակի կարգավորմանը։ Ես ուղղակի խորապես համոզված եմ եւ պնդում եմ, ադրբեջանցիների, կովկասյան թաթարների, ավելի ճիշտ ասեմ, եւ հայ ժողովրդի միջև, մասնավորաբար Արցախայության միջև խաղաղ գոյակցություն հնարավոր չի լինելու։ Ինչու՞։ Որովհետև նրանց մոտ պետական մակարդակով ծրագրվել է եւ իրականացվում է հայատյաց եւ հայահալած քաղաքականություն։ Խորթային շրջանում օրինակ, երբ որևէ արցախցի օրինակ միայնակ հայտնվել է ադրբեջանցիներ կոչվողների շրջանում, ուրեմն եթե ոչ 100%-ով, 90%-ով այդ մարդը կորցրել է կենթանի մնալու հավանականությունը։ Բարիս ուղիղ իմաստով եմ ասում։ Կամ այն նվազագույնը այդ մարդուն թալանել են ուղակի, ունեզրկել են։ Սա սրանք փաստեր են ուղակի, սրանք փաստեր են եւ ոչ մենք, ոչ հարյուրավոր, հազարավոր փաստեր են։ Այո, այո, դա ճիշտ է։ Այդ այն ընթացքում այդ էր պատճառը, որ Արցախը ինքը, Արցախի հայությունը երադասում էր տեղափոխվել Հայաստան։ Այո, այո, եւ դա էր պատճառներից թերևս մեկը, որ Արցախայությունը բռնում էր արդեն արտագաղթի ճանապարհը եւ տեղափոխում էր մասնավորապես Խորթային Հայաստան այն ժամանակ եւ հենց նպատակն էլ Խորթային Ադրբեջանի, կարծեմ թե օկուպանտ Ադրբեջանի ղեկավար Իլհամի հայրը, ընդ որում այստեղ էլ ուզում եմ անադառնալ, վերջերս մի հարցազրույցում նա ասել էր, որ իր պապին էր հիշատակել եւ այլն, ես հիմա քիչ առաջ այդ դրան էլ կանա, քիչ հետո դրան էլ կանա դառնամ, Իլհամ Հեյդարն ասել էր, որ ես նպատակ էի հետապնդում, այո, որ ստեղծել այնպիսի պայմաններ, որ Արցախը դատարկվի։ Այդպիսի հարցազրույց կա։ Նա ասել է այդպիսի բան ուղիղ տեքստով։ Նա ասել է եւ դրա մեջբերում կա, դա կա ցանցում, մարդիկ կարող են տեսնել, այսինքն դա այն է, որ մենք ենք ասում, պարզապես հենց իր կազմակերպիչի վերանով։ Այո, այո։ Եվ հիմա նաեւ այստեղ ուզում եմ անադառնալ մի բանի, մի հիշեցի այս բանը ուղղակի։ Իլհամը, օկուպանտ Ադրբեջանի Իլհամը, սուլթանը վերջերս էր հարցազրույց տվել եւ հիշատակել հետեւյալը, որ պատերազմից հետո ազատագրված, այսպես ասած, տարածքները եւ այլն ես այցելեցի մեր նախնիների շիրիմները, այցելեցի նաեւ Նախիջևան, Պապի շիրիմին։ Գիտեք, տպավորություն կարող է ստեղծվել, թե
mi այնպիսի մեծահամբավ, մեծատոհմիկ նախնիներ է ունեցել, որ մարդիկ ասում են, էս ինչ մարդիկ են եղել։ Ուրեմն ես այդ հարց ուսումնասիրել եմ եւ հիմա ուզում եմ մի տեղեկություն ընդամենը հրապարակել։ 1929 թվականին օկուպանտ Ադրբեջանի Սուլթան Իլհամի պապը Ալիրզան Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզից Սիսիանի տարածաշրջանում են բնակվելուց եղել դրանք, տեղափոխվել են Նախիջևան։ Եվ մոտավորապես 25-30 տարի ուրեմն աշխատել է Նախիջևանում ոչ ավել, ոչ պակաս քաղաքային բաղնիքում որպես քիսաչի։ Հիմա ես ուզում եմ այստեղ մարդիկ ուրեմն ավելի պարզ պատկերացում ունենան, թե մենք ընդհանրապես ում հետ գործում ենք։ Այդպես չի, որ չգիտեմ ինչ մի ուրեմն տոհմից է սերված մեծահամբավ մեծանուն նախնիների ժառանգ է։ Ես կարծում եմ մենք պետք է թողնենք այդ հարցը, որովհետև ես կարծում եմ այդպես մոտենալը արդարացի չի նախնիներով, որովհետև վերջ երջո ուրեմն սերունդները պատասխան չեն տալիս իրենց նախնիների համար, կամ պետք է ամաչել այս կամ այն մասնագիտությունից, հարցը դա չի։ Իսկ ես կարծում եմ, որ պետք է իրենց պարագայում անադառնալ, որովհետև իրենց պարագայում Իլհամի օկուպանտ Ադրբեջանի Սուլթանի պարագայում նրանց դեմ գործելու բոլոր միջոցներն ու եղանակները արդարացված են։ Եթե լիներ այլ ազգի ներկայացուցիչ, այո, ես կիսեի ձեր տեսակետը, բայց հիմա չեմ կիսում։ Ես կարծում եմ, որ դրանց պարագայում պետք է անդրադառնալ եւ ծաղրու ցանակի առարկա դարձնել։ Դրանք ես նվազագույնն ասեցի, նվազագույնն ասեցի։ Հիմա վերադառնանք մեր քննարկման թեմային։ Ես ինչ եմ առաջարկում ի վերջո։ Հիմա կարող է հարց հնչել։ Մենք վերլուծեցինք այս կետերը։ Ինչ ունեմ ասելու այս առնչությամբ։ Ես ունեմ 7 կետից բաղկացած պահանջներ, որոնք ես ուզում եմ հիմա հրապարակել։ Օրինակ եթե ես լինեի, այսպես ասենք, դրանք այն պահանջներն են, որ ձեր կարծիքով ճիշտ կլներ, որ Հայաստանի ազգային իշխանությունները նման պարագայում պատասխանտային Ադրբեջանին, ես ճիշտ եմ ձեզ հասկանում։ Այո, եթե ես լինեի պատասխանատու այս հարցերի առնչությամբ, երկիր ներկայացնելու եւ օժտված լինելու լիազորություններով, օրինակ ես ներկայացված 5 առաջարկներին կպատասխանեի հետեւյալ 7 ոչ թե առաջարկներով, այլ պահանջներով, որովհետեւ մենք առաջարկ չունենք անելու նրանց, մենք ունենք պահանջներ, եւ ես հիմա այդ պահանջները հրապարակում եմ։ Առաջին, Ադրբեջանում պահվող բոլոր հայ գերիների, պատանդների անհապաղ ազատ արձակում եւ վերադարձ Հայաստանի Հանրապետություն։ Սա քմահաճույք չէ։ 2020 թվականի նոյեմբերի 9-ին ստորագրված Եռակողմ հայտարարության 8-րդ կետի համաձայն նշված է, որ կողմերը վերադարձնում են միմյանց երկրներում, միմյանց տարածքներում պահվող բոլոր ռազմագերիներին, պատանդներին, միմյանց ուրեմն զինված ներկայացուցիչների, ուրեմն զինվորների մարմինները, դիակները։ Երկրորդ կետը 2021 թվականի հունիսի 12-ից բոլորիդ է հայտնի, որ օկուպանտ Ադրբեջանի զինված կազմավորումները այսօր արդեն գրեթե 1 տարի է լրանում, գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում, ինքնիշխան տարածքում, Գեղարքունիքի մարզում, մասնավորապես Սյունիքի մարզում։ Սա պահանջ է, սա պետք է անհապաղ դուրս բերվի այս զորքերը։ Երրորդ, 2021 թվականի հունիսի 15-ին Արցախի Հանրապետության օկուպացված քաղաքներից մեկում, Շուշիում, Թուրքիայի եւ օկուպանտ Ադրբեջանի միջև ստորագրված հրճակագրի դենոնսացիա կամ չեղյալ հայտարարում։ Չորրորդ, Արցախի Հանրապետության սահմանադրորեն ամրագրված տարածքների դեօկուպացիա, ստատուս քվոյի վերականգնում 2020 թվականի նոյեմբերի ներողություն սեպտեմբերի 26-ի դրությամբ։ Հինգերորդ, Արցախի Հանրապետության անկախության ճանաչում։ 6-րդ, հայոց ցեղասպանության ճանաչում։ Եվ վերջապես 7-րդ։ Իդեպես 7-րդ կետի մասով ասեմ հետևյալը. այս 7-րդ կետը օկուպանտ Ադրբեջանի Հայաստանին ներկայացված 5 կետերից մեկն է, եւ ես սա կընդունեի օրինակ։ Զերծ մնալ միջպետական հարաբերություններում, միմյանց անվտանգությանը սպառնալուց, քաղաքական անկախության եւ տարածքային ամբողջականության դեմ սպառնալիքներ եւ ուժ կիրառելուց եւ ՄԱԿ-ի կանոնադրության նպատակներին անհամապատասխան քայլերից։ Ահա այն 7 կետերը, որոնք ես կներկայացնեի ի պատասխան այս 5 առաջարկների։ Սերի բարեկամներ, մենք շարունակում ենք մեր հաղորդումը, եւ ինչպես ես խոստացա,
Հիմա կփորձենք պատասխանել մի քանի հեռախոսանքերի, պարզապես իմ հորդորն այն է, որ զանգերը հարցեր պարունակեն, ոչ թե երկար ելույթներ, և ըստ էության կապված այսօրվա մեր խոսակցության հետ։ Ես շատ շնորհակալ կլինեմ, եթե նաև բոլոր նրանք, ովքեր զանգահարել են, իրենք հետևեն հեռախոսին և ոչ թե էկրանով հետևեն իրենց զանգի ճակատագրին։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Ես մի երկու այսպես ասած հարցադրում ունեմ բանախոսին։ Տեսեք, նա մի կողմից ասում է, որ Ադրբեջանը ուրեմն հայտարարել, որ ինքը առաջին հարաբերության հետևորդն է, բայց միևնույն ժամանակ չի նշում, որ Հայաստան խորհրդային Հայաստանի իրավահաջորդն է։ Այստեղ հարցերը շատ տարբեր են, չի կարելի էմոցիոնալ այսպես ասած հողի վրա մի բանը համարել, որ մեր օգտին է, մյուսը ոչ, պետք է ռեալիստ լինել, մանավանդ որ հարցադրու տվողը ինքը քաղաքական մարդ է և ավելի շատ պետք է Հարցը հասկանալի է, հասկանալի է, հնարավորություն տանք պատասխանի, այո։ Նայեք, ասում է, որ Պուտինը կամ ինչ-որ Լավրով ինչ-որ բաներ են հայտարարել, բայց նաև Պուտինը հայտարարել, որ Հայաստանի Ղարաբաղը Արցախի մաս է, այսինքն այդ իմաստով չի կարելի նրանց հղում անել մի բանի վրա, որը հակասական թեզեր ունի։ Եվ հարցի հիմնական հարցը այսպես է, Հայաստանը չի կարող հիմա նման ձևով հակադարձել Ադրբեջանին, որովհետև եթե Հայաստանը խորհրդային Հայաստանի իրավահաջորդն է, ուրեմն հարցերը շատ բարդանում են, պետք է Հայաստանն էլ հանդես գա որպես առաջին հանրապետության հետևորդ, այդ ժամանակ սա հարցերը շատ ավելի հեշտ կլուծվեն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, արդյոք Հայաստանը խորհրդային Հայաստանի իրավաճորդն է, մենք ունենք որևէ նման փաստաթուղթ։ Ոչ, ոչ, ուրեմն Հայաստանի Հանրապետությունը իրեն չի հայտարարել ոչ առաջին Հանրապետության, ոչ խորհրդային Հայաստանի իրավաճորդության մասին, դրա մասին անկախության հռչակագիրը, որ ընդունվել է 1990 թվականի օգոստոսի 23-ին, նման բան արձանագրված չէ։ Ես սա ուղղակի ի տեղեկություն ձեզ եմ ասում, ի գիտություն ձեզ, Հայաստանը, այսօրվա Հայաստանի Հանրապետությունը խորհրդային Հայաստանի իրավահաջորդը չէ, նման փաստաթուղթ գոյություն չունի, սա մեկ։ Երկրորդ, ինչ վերաբերվում է Ռուսաստանի պաշտոնատար անձանց կողմից իմ կողմից մեջբերումներին, ուրեմն ես ուզում եմ մի հայտարարություն անել, որը բոլորի համար պարզ լինի, ես ռուսամետ չեմ, ամերիկամետ չեմ, ֆրանսիամետ չեմ և որևէ պետության կողմնակից չեմ, ես հայամետ եմ, ես կողմ եմ Արցախի և Հայաստանի Հանրապետությունների պետական շահերի սպասարկմանը, եթե պահանջվի, որ ուրեմն պետք է այդ պահին որոշակի պատմական որոշակի շրջանում սիրաշահել Ամերիկայի Միացյալ Նահանգներին, ես կողմ եմ դա անել, եթե պահանջվի սիրաշահել Ռուսաստանին, ես կողմ եմ դա անել, եթե պահանջվի սիրաշահել Մադագասկարին, ես կողմ եմ դա անել, այնպես որ Ռուսաստանի պաշտոնատար անձանց խոսքերը մեջբերելիս, ես բացառապես առանց էմոցիաների մեջբերեցի նրանց խոսքերը և ասեցի, որ մենք պետք է օգտագործենք նրանց մեջբերումները, նրանց հիշատակումները, իշահ մեզ։ Հերոսադիտովը պարզապես նշում էր, որ այդ նույն ելույթի մեջ կար նաև ադրբեջանական կողմը ապահովող որոշ դրույթներ։ Հա, բայց իսկ ով է ասում, որ ադրբեջանական կողմը ապահովող դրույթները պետք է հիշատակել։ Ես դրա համար ասեցի, դա պետք է անտեսել և պետք է հիշատակել այդ դրույթները։ Հասկանալի է ձեր մոտեցումը, շարունակենք պատասխանել հեռախոսազանգերին։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Այո, բարև ձեզ, սիրելի հյուր, սիրելի հեռուստատեսողներ,
Չնայած շատերի ընդդիմանալու հաղորդման հյուրը իր հնացած պատմություններն է շարունակում։ Դուք եթե հայտարարություն եք անելու, ես ձեզ կանջատեմ, եթե խնդրեմ ձեր հարցը։ Այո, ասեմ, Ղարաբաղը ոչ մի բան չի ստանա, եթե Հայաստանը, Հայաստան մի մասը դառնա, ասացեք խնդրեմ, ինչ կստանա Հայաստանը, եթե Ղարաբաղը դառնա անկախանա։ Շատ հետաքրքիր հարց է, ես զարմանում եմ իհարկե այս հարցից։ Շատ հնարավոր է այս հարցը տալիս է որևէ ադրբեջանցի հայերեն լեզով, բայց դա կարևոր չէ, ինչ կստանա Հայաստանը, արդյոք մենք ստանալու դիրքերից պետք է մոտենանք այդ հարցին։ Չէ, ես մի հատ նախ հարցը հասկանանք, ինչ են շակում, ինչ կստանա Հայաստանը, երբ որ Արցախը միանա Հայաստանին։ Սա ինչ ընդհանրապես ինչ կստանա Արցախը։ Ինչ կստանա Արցախը, եթե միանա Հայաստանին, այո։ Այսինքն սա քննարկման առարկա պետք է դարձնենք այս հարցը։ Դե, պաստորեն կա հերոստատիտող, որը քննարկման առարկա է դարձնում, դա։ Ես այսինքն ինչ կստանա ձեր հարցադրմանը շատ, եթե դուք այսպեսի հարցադրում եք անում, այս աստիճանի եք այսպես։ Ես ձեզ պատասխանեմ այդ աստիճանով։ Ինչ կստանա որդին, եթե միանա իր ծնողին։ Ինչ կստանա զավակը, եթե միանա իր ծնողին։ Այսքանը ձեզ կարծում եմ բավարար է։ Ես եմ կարծում, որ չարժե ավելի անդրադառնալ դրան, մենք փորձենք մեկ հարց եւս ընդունել, շատ կարճ։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, ձեր հյուրին մի փոքրիկ մեջ վերում ունեի եւ հարցում։ Խնդրեմ արագ, որովհետեւ մեր ժամանակը սպառվում է ուղղակի։ Այո, Ադրբեջանի եւ Ղարաբաղի միջև ասեց համագործակցությունը եւ ապրելակերպը երբեք չի ստացվի։ Ես ուզում եմ մի փոքրիկ մեջբերում անեինք, որ 30 տարի առաջ բացառիկ օրինակներից մեկն էր Սումգայիթի եւ Բաքվի ջարդերը, որոնք ներկա էին ռուսական զինվորները, որ ոչ մի Շատ լավ, հասկանալի է, շնորհակալություն Սումգայիթի հիշատակում։ Շատ կարճ խնդրեմ։ Ես ուզում եմ ասել, որ ես պիտի կրկնեմ իմ ասած թեզը, այո, մա օրինակը բերվեց, բերված օրինակը ի հաստատումն էր իմ խոսքի, ես ավելացնում եմ ոչինչ չունեմ։ Շատ լավ, մեր ժամանակը սպառվել է, սելի հեռուստադիտողներ, ես ուզում եմ ձեր անունից շնորհակալություն հայտնենք քաղաքագետ Ստեփան Հասանջալարյանին հետաքրքիր զրույցի համար, իսկ ձեզ մաղթում եմ ամենայն բարիք և միջև նոր հանդիպում։